Ձյանադավթյան Ֆրիդնյուս հեռուստաընկերություն, պարոն վարչապետ, հենց երեկ Չինաստանի պետական հեռուստաընկերությանը տված հարցազրույցում Ադրբեջանի նախագահ հայտարարեց, որ թեպետ Բաքուն ողջունում է այն հանգամանքը, որ պաշտոնական Երևանը ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, սակայն դա բավարար չէ։ Ալիևը նաև հայտարարեց, որ պետք է գրավոր տեսքով ամրագրվի, որ Հայաստանը ճանաչում է Արցախը, ինչպես նաև անկլավային 8 գյուղերը Ադրբեջանի կազմում, հակառակ պարագայում խաղաղության պայմանագիր չի կնքվի։ Ըստ էության, սա կարծես նախապայման, որպես առաջ քաշեց Ալիևը, և նաև բացահայտ հայտարարում են, որ այդ համաձայնագիրը չլինելու դեպքում խաղաղության պայմանագիր չի կնքվի։ Որն է հայկական կողմի պատասխանը սրան, և արդյոք որևէ նման փաստաթուղթ, որևէ նման համաձայնագիր ստորագրվելու է գուցե առաջիկայում, կամ արդյոք այդ հարցը բանակցություններ սեղան լինելու է, թե ոչ։ Սա հարց առաջին, շնորհակալություն։ Ես գիտեք, ես ձեզ կոչ եմ անում, որպեսզի ընդհանրապես մենք հայտարարությունների տողատակերը, ենթատեքստերը և նպատակները ճիշտ հասկանանք։ Ես ձեր ուղիղ հարցին պատասխանում եմ ուղիղ ձևով, որ Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է կնքել խաղաղության պայմանագիր Ադրբեջանի հետ սույն թվականի մայիսի 14-ին և 2022 Բրյուսելում և 2022 թվականի հոկտեմբերի 6-ին Պրահայում ձեռք բերված պայմանավորվածությունների հիման վրա։ Ինչի մասին են այդ պայմանավորվածությունները, ես հրապարակային հայտարարել եմ։ Տարածքային ամբողջականությունների փոխադարձաբար ճանաչման։ Այո, դա պայմանավորվածություն է, հասկանում եք, դա պայմանավորվածություն, դա միակողմանի գործողություն չի, դա պայմանավորվածություն է։ Եվ մենք այդ պայմանավորվածությունների շրջանակում պատրաստ ենք գնալ խաղաղության պայմանագրի ստորագրման։ Էլի եմ ասում, տեսեք, ինչն է նկատառումը, որ պետք չի ուղղակի վերցնել Ալիևը, սա ասաց։ Ես վերահաստատում եմ այն բոլոր պայմանավորվածությունները, որոնց մասին տեղյակ եմ պահել Հայաստանի Հանրապետության ժողովրդին, ասել եմ հրապարակային, այդ թվում այս ֆորմատով։ Պարոն վարչապետ, նայեք, 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարությամբ ամրագրված և որևէ դրույթ Ադրբեջանը ըստ էության չի պահպանում, այսինքն չի հարգում անգամ նաև ամենաբարձր մակարդակով իր ստանձնած պարտավորությունները։ Ուզում եմ հասկանալ նման պարագայում ինչու օրինակ գոնե որպես բողոքի նշան հայկական կողմը չի հրաժարվում փոխվարչապետների մակարդակով անցկացվող հանդիպումներից, քննարկումներից, որոնց հիմնական, հա, այսպես քննարկման թեման այդ հաղորդակցության ուղիների, հաղորդակցության, չգիտեմ, տնտեսական ապաշրջափակման թեման է։ Եվ այդ պարագայում, այսինքն նորմալ է նման անվստահության պայմաններում այդ քննարկումները շարունակել։ Կամ գուցե կան գլոբալ այնպիսի խաղացողներ, որոնք որ պարտադրում են, պարտադիր, հա, այդ հարցը բանակցությունների որակարգում ընդգրկել է, և նաև, չգիտեմ, գուցե նրանց, չասեմ պարտադրում եմ, բայց ամեն դեպքում ձեռ ընտու է, որպեսզի այդ հարցը հնարավորին շուտ կարգավորվի և կոնկրետ արդյունքներ ունենան։ Շատ լավ, եկեք իրար հետ մտածենք, հա։ Հայաստանի Հանրապետությունը հրաժարվեց փոխվարչապետների, ենթադրենք, ֆորմատում, հա, աշխատանքներին մասնակցելուց կամ այդ քննարկումներից, հա, դա է։ Այո, գոնե որպես բողոքի նշան։ Շատ լավ, ինչ ենք շահում դրանից, ինչ ենք շահում, կարող եք ասել։ Արտահայտում ենք մեր բողոքը։ Է, արտահայտում ենք մեր բողոքը, անթատ արտահայտում ենք, տարբեր միջազգային գործունքայլով ցույց ենք տալիս, որ միայն հայտարարություններով չէ, որ պետք է սահմանափակվի։ Ոչ միայն մենք, միջազգային տարբեր այցաններ, բանաձևեր են ընդունում, որպես, հասկանում եք, ես էլի եմ ասում, էլի հասկանալով, որ էմոցիոնալ ֆոնը շատ բարձր է, ինչու չի անում սահմանագծման հանձնակ, տեսեք, հասկանում եք, մեր պրոբլեմն է նա, որ մենք ճիշտ չենք գնահատում իրադրությունը, բացարձակապես ճիշտ չենք գնահատում իրադրությունը, տեսեք դուք ինչ եք ասում, ասում եք ինչ-որ կան արդյոք ինչ գլոբալ խաղացողներ, որոնք Հայաստանին պարտադրում են ոչ մի որևէ բան, ես ձեզ մի հատ նորություն ասեմ, այդ առումով, որևէ երկրի, որևէ բան պարտադրել հնարավոր չի։
որևէ բան պարտադրել հնարավոր չի։ Եվ դուք այդ հարցը բարձրացնելով հասկանում եք, դուք արտահայտում եք ձեր ներքին համոզմունքը, որ օրինակ սահմանագծման բան աշխատանքը ոչ թե մեզ է պետք, այլ ուրիշներին։ Հասկանում եք։ Եվ դրանով կներեք ամենայն հարգանքով, դուք արձանագրում եք փաստը, խնդրում եմ չնեղանաք, որովհետև դա միայն դուք չեք, այդ հարցադրումը կա, որ իրադրությունը մենք ճիշտ չենք հասկանում եւ ճիշտ չենք գնահատում։ Սահմանագծումը մեզը հարկավոր առաջին հերթին, Ադրբեջանն էլ է հարկավոր։ Բայց մեզը հարկավոր, մեզ ավելի շատ է հարկավոր, կամ մեզ նույնքան է հարկավոր։ Ինչի՞ ձեզ թվում, որ ինչ որ ուրիշ ուժերի այնքան հարկավոր է սահմանագծումը, որ մեզ կարան պարտադրեն, որ սահմանագծում իրականացվի։ Ինչի՞ որտեղից է տպավորություն։ Հենց ստեղ, այստեղից է, այս ընկալումից գալիս են սխալ հետևություններ, անընդհատ սխալ հետևություններ։ Բարերն են խառնում, հասկացություններն են խառնում, իրավիճակներն են խառնում, հնարավորություններն են խառնում, շահերն են խառնում մեր, առաջնահերթություններն են խառնում, ու տենց ամեն ինչ խառնվում է իրար։ Այսպես ասած, պարտադրանքը չէր վերաբերում սահմանագծման, այլ հաղորդակցության ուղիների բացմանը, դա եւս չէ քննարկվում է փոխարճակումների մակարդակով։ Ո՞նց պետք է պարտադրեն, ո՞նց, բացատրեք։ Չգիտեմ, պարտադրելու կներեք, պարտադրելը ուրիշ ռեժիմ է, պարտադրելը ուրիշ, ո՞նց պետք է պարտադրեն։ Ճնշում են գործադրում, լավ, պարտադրել տեղինը փոխարինեն կարելի։ Ճնշում, կարելի է ցանկացած բան մեկնաբանել որպես ճնշում, որտեվ ճնշում դուք ո՞նց եք պատկերացնում, ասենք ճնշումը ինչ է, մարդկանց թևերը բռնում մոլորում են։ Չէ, իհարկե, ոչ, ոչ նման ուղղությամբ։ Նկատի ունեմ, դա նորմալ դիվանագիտական process է, բայց ես ուզում եմ, որ մենք հասկանանք, որ մեզ հարկավոր է դա մեր պետությունը կոնկրետացնելու համար, մեր պետությունը լղոզվածության կարգավիճակից դուրս բերելու համար։ Հասկանում եք։ Դա այդ դրամատրությունը արդեն ստեղծված է, որ այ բան կա, հաղությունը, հա, մեզ պետք չի, այդ ուրիշներն են մեզ պարտադրում։ Բանակցությունը մեզ պետք չի, ուրիշներն են մեզ պարտադրում։ Սահմանագծումը մեզ պետք չի, ուրիշներն են մեզ պարտադրում։ Մեզ ոչ մեկ ոչ մի բան չի պարտադրում, մենք ունենք ընտրություն։ Որովհետև եթե ընտրությունը, ճիշտ ընտրություն չկատարենք, ճիշտ ճանապարհով չգնանք, կլինի հերթական պատերազմ, հերթական աղետ, եւ ասցի ինչով դա կավարտվի։ Մենք այս ռիսկը պետք է կառավարենք։ Ոնց որ բանը չնաս, տենց բաներ էլ կան, տենց բաներ էլ կան։ Ոնց որ մարդու գլուխը ցավի, ինքը գլխացավի դեղ խմի, կամ փորձի փնտրել, թե ոնց կար, ինչ, որտեղը կարա իրան օգուտ տա, ասեն այդ, չնաս ասում են, այդ բժիշկներն են, չէ, պարտադրում, որ ես դեղերը ծախեմ։ Այդ էլ է տեսակետ, որովհետև փաստացի է, գնում ինչ-որ մի դեղի վճարում ես, ձեռք ես բերում և ինչ-որ դեղ արտադրող շահույթ է ստանում, այդ էլ է մեկնաբանություն։ Բայց ինչքանով է ճիշտ և ինչքանով է ադեկվատ և ինչքանով է համարժեք, այդ է պրոբլեմը։ Սահմանագծումը վատ բան չի, ես ձեզ մի բան ասեմ, ես հիշում եմ 2021 թվականի նախընտրական քարոզարշավի ժամանակ, Միկին ինձ մոտեցավ կապանում, ասեց, այս սահմանագծումը, ասեց, կկարողանա կարագանել։ Ասեց, ինչի համար եք հարցնում, դե ասեց, որովհետև եթե սահմանագծումը արվի, սահմանը ֆիքսվի, դա նշանակում է խաղաղություն, դա նշանակում է անվտանգության հարցի լուծում։ Ես ցավոք այդ հիշում եմ այդ կնոջը, նաև նախընտրական պրոցեսի մասին, ես ցավում եմ, որ այն ժամանակ էլ չեմ ասել, որ կարծում եմ, որ այո, արագ կանենք։ Բայց տեսեք, ընդեղ ապրող մարդը ավելի կոնկրետ է դա հասկանում, ավելի կոնկրետ է դա հասկանում, թե ինչի մասին է խոսքը։ Ես համաձայն եմ, որ գուցե Երևանում այդքան էլ պարզ չի, թե ինչ սահմանագծումը,
Բայց կոնկրետ կապանի բնակիչը լավ է հասկանում, դա ինչա նշանակում։